women, carnivores, ու պատկերն սենց է դասավորվել, որ պետք է ամեն օր մեծ դուշի պես թքես դրանց երեսին, դրա համար ես որոշեցի այսօր էլ թքեմ մի քանիսի երեսին, ուրեմն երեկվա իմ լայվից հետո մի հատ ոչխար, որի մեջում է հայտնվել, ու տակը գրել է, ես գալու եմ ձեր տուն, դու այդքան կաս Գագիկ Ծառուկյանին բան ասես, ուրեմն ասեմ քեզ անգրագիտության մարմնավորում, ես ինքս Ռուստամ Ավագյան, Արագածոտն եմ, մարզ գյուղ Օշական, մեն մենակ ապրող, կիսավորֆու անտեր մեծացած, թաման ոչինչ չունեցած, հալալ այսպես չռացած քրդինքով ապրած մարդ, քո հետ եմ կովիծն ու դա իմեջում է գալստուկով մի հատ ոչխարա, նկարը հեսա կգցեմ, այդ ամենավերջի քֆունները, որ գրել ես ու տակն են գրել Գագիկ Ծառուկյան, ուրեմն ասեմ քեզ տղա ջան, թերի գալստուկը ծխալ ես կապե, կարա այդ քո ներքևի բնականը կապեիր վզիտ տակ ու հասկանայիր, Գագիկ Ծառուկյանդ քո համար է Գագիկ Ծառուկյան, այ ոչխար, որովհետև դու նրա բնական ծառի տակ ենքան ես կերե խմեմ էր հալալ քրտինքը մեր ժողովրդի հարամ ճանապարով Ծառուկյանին հասած, որ նա քումը համար ուղարկի պիտակավորվելա որպես Ծառուկյան աստված անվանակարգի, ոնց ասեմ, մի հատ ամենաէժանագին հատված, ես ուղարկի ինձ թույլ չեմ տալի առավոտի ծիրիգուն հերոսների մեջ աշխատող անձ, ես ինքս ինձ նսեմացված եմ զգում, քոպես տավարի անունը իմ բերանի խորոչում ընդհանրապես շոշափեմ, ես քեզ պարզ ասեմ, ես չունեմ վախենալու բան, ես իմ տարիների աշխատանքային ոլորտներում, որ աշխատել եմ տարբեր ոլորտներում, ինձ համար ամենաթանգը եղելա այն սպասարկող տարիները, որ ես աշխատել եմ ռեստորանային ոլորտներում որպես մատուցող, այն որ դուք պիտակավորել էիք ձեր երկիրը թալանելու պրոցեսը, ձեր պոռնիկ կեցվածքը, ձեր սրբապիղծ հայի թրքածած տեսակը թաքցրել եք, բայց իմ մատուցող դառնալու պրոցեսը պիտակավորել եք, ես իմ իշ լկտի բանի, ես աշխատել եմ մատուցող, ինձ համար շատ հաճելի այն է երիտասարդ սերնդի առաջը հաց դնել, հավաքել, շփվել, ես հիմա այդ սերնդից կարոտ եմ ձեր նման տականք սերունդի պատճառով, դոդի, քոչոյի, սերժոյի, սրանք բարեր են, որոնք մեզ ապահովելա ձեր ասած խղճուկ Նիկոլ Փաշինյանը, որ մենք կարենանք ճպսնանք ձեր ճակատին, ուրեմն ասեմ ձեզ, 30 տարի լրաց ժողովուրդը, 30 տարի մեր բերանը շորով եք փակել, թե սուրգուչով չգիտեմ, մենք ոչինչ չենք խոսել, բայց հիմա հասունացել է պահ ու պտի խոսանք, ու կասեմ ամենավերջինը, եպել մեռնեմ թավնա, ավելի լավա լուբոյ գիտակից մարդը նախընտրի մեռնի հողի տակ լինի այն սուրբ աղբերների կողքին, իր ոսկորները հանգչի, քանստե շնչող մարմինը ձեր նման ժողովրդին շնչող, ժողովրդի սնունդը շնչող, ժողովրդին թալանող է թուրքի կերպարի հետ ապրի, ձեզ ուրեմն բառից բուն իմաստով ասեմ, ինձ գրելա գալու եմ ձեր տուն, արի լոբա խաշու եմ եփեք, ուտես մի հատ լավ կտրես մեր տարիների թալանայ թուրքի վաստակ, դոդի գագոյով ինձ չվախասնես, դոդի գագոտ քո համարա, դոդի գագո քո համարա, դոդի գագոն Գագիկ Ծառուկյան, դոդիդ գագոն են մարդներ, որ ես Աբովյանի Շահաբ գյուղում անասուն էի պահում, անասուն որնա կարելի ասել իր ընտանիքին տանում էի արոտավայր, ուղարկի նրանց եկամուտներն էր, որ կաթ էին տալի, բայց հաստատ իրա տղեն կաթնատու էլ չի այդ կովի ծնունդը, քեզ պարզ ասեմ, ոչ էլ քո դոդը, դոդը հենց ինքը ծաղրի առարկա է, ինք իրա եթերների, իրա ելույթների, իրա հարցազրույցների ժամանակ դիտում մատումներ երկու բառ իրար կապել չգիտես, այ ոչխար, դու ոնց կարաս լինես խոսքի, եթե խոսալու լեքսիկոն անգամ չունես, տակտ ու տակտիկա չունես, ոնց կարաս լինես դպրոցում ուսուց չի, հաստատ չես կարա, հավաքարար կյանքի գնով կարաս, պարզա, այսինքն այդ ոչխարը, որ թաման բռալ չգիտի, ով ա որ գա, գա ու մեզ իշխի, ով ա որ գա ու մեզ տնօրինի, ինչ է կարե մեր համար, մի ամբողջ սպակալենի ծաղկաքաղ է կարել այ կովի ծնուններ, այ անգրագիտության մարմնավորում, դոդի գագոին կարան պաշտպանեն քո ու իրանման դոդերը, այ գալստուգդ կապած հայվան, բառից բուն իմաստով արա, թքածում եմ ես կյանքի վրեն, ինչ պտի անեք, հլը չեք եկել իշխանության սպառնում եք, ուրեմն պարոն շատ մեծ հարգարժան, մեծատառով մարդ,
Վանքի մոմի պես արդար պարոն Փաշինյան սառը ջրով լվացվի մեռնեմ արևիդ ու ուշքի արի խնդրում եմ քեզ ուշքի արի հլը չեն եկե իշխանության արդեն սպառնում են մտեք այդ չաթոյի գրածները տեսեք գալու եմ ձեր տուն հա փաստորեն դու կոսպեկտավորել եք ձեր 5-26 տարվային լեքսիկոնով շփվելը հասարակության հետ հա Պաստորեն արդեն դուք հասել եք, դուք ունեք այդ ռեսուրսները, որ իշխանության պետք է գաք ու պրյամո մեր տուն գաք։ Կերել եք, թե գգաք իշխանության։ Կերել եք, ասում եմ, կերել եք, եթե գաք իշխանության, երկրի երեսին լինելու են ձեր բոզ երեխեք ու ձեր պուտանկա կնանիք, ոչնեք չի լինելու, բոլորն են այդ հալուստեից, կերեք Հայաստանը, հողն էլ կերեք։ Սենց կերեք, որ կշտանաք Նիկոլ Փաշինյան այդ ձեռը խփի սեղանին, չթողաս անգամ ընտրություն լինի, հավաքի բոլորին, հենց դատավորների մամաներից սկսի, դատախազների մամաներից սկսի լացացնելը, եթե եկան իշխանության, մեզ էլ քեզ էլ վերացնելու են, ինձ թքած ունեմ, ինձ մտածելու բան չունեմ, ասում փառք, Ասում փառք, շատ լավ ապրել եմ սաղ կյանքս իմ հալալ կրդինքով, իսկ հիմա սա կյանք չեմ համարում, որովհետև ֆռմ եմ դուրսը, ուզում եմ Գագոյին, Հրանտին, Հակոբին, Արմենին, Թաթևոսին, Մաթևոսին, չկան ոչ մեկ, կերել եք, տակը մենակ, նախկին, նողկանք առաջացնող տակակներ եք, դոտ, դու քեզանից ինչ ես ներկայացնում, գաս իշխանության թե չգաս, սաղել լավ գիտեմ, որ դու քո սիրուի ոչխարների չափ, գիտելիք չունես արա, դու ընդհանրապես բարի, քո կողքը կանգնողներն էլ են, քո մակարդակին, քո ռեսուրսին, քո ստադիաներին, քո փակագծների մեջ կամ դուրս քո կողքը կանգնած են, քո նման դուրս պրծուկներ, քո կրճոններով ապրող, այսօր որ դու աշտարակում շտապ ես դրել, քո քուտիկները այնքան շատ են ընդեղ քավակվեն, բայց ոչ մի բան չի փոխվելու, հաստատ ու հաստատ վերև աստված կբամփելու է քո քյալին, դու Որ ինձ իրամայմ ես Գագիկ Ծառուկյան, մի խույա սիբ ենչ Գագիկ Ծառուկյան, արա, Գագիկ Ծառուկյան են մարդն այլ է, Գագիկ Ծառուկյանը իրա պտիր կանդիցյաներ տղերքով, որ երասնում էր Աբովյանում, այ էտա էլ էքո Գագիկ Ծառուկյանը, անգրագիտության մարմնավորումներ եք դուք, նախկին կառավարական դաշտի տավարներ, որոնք թեկնածության ձայն եք բարձրացրել, անգրագիտության մարմնավորումներ, տգետներ փողից բացի ոչինչ չտեսած, բայց երբեք փողի կարիք չունեցած ու փողի պրոցեսից չհագեցած, անփույթ սեքսի արդյունքներ եք դուք, դուք կարակ փողով ծախվեք, դոդնել, Սերժնել, քոչվոր քոչոնել, թուրք ես, Քոչարյան ջան, դու թուրք ես, թուրք ես, այ բոզի տղա, թուրք ես, բայց դու այնքան խախպի տղա ես, այնքան տակտիկի բոզի ճուտ ես, որ կարեցար մի ամբողջ սերունդի 10 գյուլի բերան, իմացար, դու որ այսօր հելել ես, Պարագլուխ ու ասում ես, որ մեր Արցախի հողը արյունով ողողված հող է, սուրբ հող է, այդ մենք գիտենք, բայց դու գալիս ես իշխանության, այ կովի ծնունդ, որը ընդեղի հողի այն ծառավ հատվածը, որ չի օգտվել արունից, չի օգտվել արունից մեր անմեղ երեխեքի, արուն չի թափվել, դու գալիս ես իշխանության, այդ տավարիցավ, որ նորից արուն թափվի, որ նորից սերումներ վերանան, ու եթե դու գաս իշխանության, հաստատ Ալիև է, քո հոր որդին, պապուցի մորից ծնված, բայց նույն հոր ծորակի սիրոպից չռացած այդ բոզի տղեն կհայտնվի հրապարակում, որովհետև դու թուրք, Ալի Ախմուդի թուրք որդին ես, էդի սաղ գիրեն, դու այնքան թուրք որդի ես, որ ուզում ես գաս իշխանության, որ լուբոյ մի զովվածի մեր Եռաբլուրից զորքով իշնի կառավարական դաշտ ու ասի Քոչարյան, սարքի մեր երեխեքի գերեզմանները, պտի ասես գնա ու ձեր Նիկոլից ուզի, ու դու այդ ընթացքում, Արցախից էլ դուրս, Թուրքիայի պրոշին տներ ես սարքելու, ու քու թուրք Իսա ֆրանգ է քո քոքու բսին է թրքած ասնեին, տանես տեղավորես ու մեր երկիր նավիրես ու մեր երեխեքին էլ անտապան թողես, դու դրա համար ես գալի իշխանության, դու թուրքա մեջ ես, դու մաքուր, զուլալ թուրքի սերունդ ես, հասկանում ես, բարից բուն իմաստով թուրքի սերունդ, ես ասել եմ, տուն կա 3 տղա կա, տուն էլ կա մի տղա կա,
Բայց այդ մի տղեն չկա, որ այդ տան 3 տղեր կնեն։ Թո մի տղա էլ մեր տնից պակասի։ Էն որ ասում է ծովից մի կաթիլ ջուր չի պակասի։ Մեր ծովը լրիվ ցամաքել է, տակն էլ մնացել են այսպես ներվահանելած կաթիլներ։ Ու մենք թքած ունենք այս կաթիլի կյանքի վրա։ Պարզա, եփել մեռնենք թավնա, եփել ինձ սպանեք օգուտա։ Մեր հայ ազգը այն կուրացած, այն ձեր մոտ խաչապուրով ու դուրումով մխիթարված են ղախպեքը, հասկանան, որ դու գլխակորուստ եք, լիզբը գլուխ լինի, գլուխը կլինի աճուկից ներքև, թե աճուկներից վերև, լիզբը գլուխ լինի, ձեզ կծելու, ձեզ սոգակ համանելու, ֆինանս ձեռք բերելու պրոցեսը լինի։ Դուք այդքան տականք եք, դուք այդքան նենգ ու դավաճան եք, ու դուք կյանքում չհավատաք, որ իշխանության կգաք։ Իշխանության դուք երբեք չեք գալու, դուք թերի ղախպի սերուններ եք, որ մի ամբողջ սերուն ծախեցիք, որ մի ամբողջ ազգի սարքեցիք սկավոր, դուք էլ դառակ, դուք բառից բուն իմաստով, բառից կներեք, կապ ընդհատվեց ոնց որ, բառից բուն իմաստով թալանչիներ եք, դուք ցելով եկած թուրքի սերունդ եք, որ ցելով ավիրեցիք, այն մեր կանաչ կակաչած, այն նոր սոխու կցած ցելերը, մեր 18 տարեկան երեխեքի նպատակները ջուրը լցրեցիք, այդ ընտանիքներին սարքեցիք սկավոր, բայց դուք արդեն ամեն ինչ ունեք, մեր տան ընդամենը մոմեր էր վառում, այդ մոմերի մեջի թելը քաշեցիք, հանեցիք այդ թելը մեր 18 տարեկան երեխեքներին, այդ թելը պրտիկ-պրտիկ արեցիք Արցախի հողի մեջ, ու հիմա էլ Արցախի 40%-ին հավաքած հարձակվել եք մեր վրա, թուրք Քոչարյան, դու չես գալու իշխանության, դու թուրքի վաստակ ես, իսկ դու Դոդի Գագոյի ներքին գլխի կառավարվող համակարգ, որ ինձ սպառնացել ես պտի գազ մեր տուն, եփելու ես կարած գազ մեր տուն, այ ղախպի տղա, մեր տունը քո նման բոզի տղերքից սկվում է, ամեն ձևի, իմացար, ղախպի սերունդ ես դու, դուք մենակ շշկրեք, դրսում կլնեք կամ որտեղ լնեք, եփել գլուխս ուտեք թավնա, իմ մնացած ու կուրացած են սերունդը, վաղն էլ մի ասա մեր երեխեքն են հազար ափսոս, մենք էլ երեխա կարանք ունենանք, մենք սերունդ ունենք, որ երեխա ունենանք, ես ինքս արդեն 40 տարեկան եմ, նոր երեխեք ունենալու ցանկություն բացարձակ չունեմ, ում համար երեխա ունենամ, հասունացնեմ, որ տանեն տան գյուլի բերան, կցեն մի հատ ինչ-որ խեղճու կրակի վրա, ու իրանց ունեցվածքի կնիքը պեչատեն, որ իրոք օրենքով դա իրաննա, մեր 18 տարեկան աղբերների արյան գնով կնիք խփեն իրանց թալանած ունեցվածքի վրա, ու մի քանի հայ սերունդների էլ տանեն խաչապուրի ուտելով սկահանան են, հայի հետ տեսակն ենք մենք, հայի ամենատականք տեսակն ենք, Հայաստանում չաբրած հայերի զատ, որոնք դրսում են, ներսի 40%-ը բանի պեչի, դեռ 50-50-ը, դուրսը, միայն դուրսը, թող դրսի հայն էլ շենանա, իսկ ներսի հայը ջալ դանը, Քոչոյի, Սերժոյի շտաբներում ինչ-որ մի բան փախցնի, բառից բուն իմաստով տականք ազգ ենք մենք, տականք բառից բուն իմաստով, ասում եմ էլի, մի անմեղ սերնդի, մի ամբողջ անմեղ սերնդի, ավիրել եք, տվել է գյուլի բերան, հլը մի հատ էլ իշխանության չեկած, հորս ու պապիս նեխած անտերը սոսկի պես ռեխները չկոխած, ասում եք գգանք ձեր տները, արալը չեկեք է իշխանության, մի եկեք, հլը Նիկոլի դարաշրջանն է, կարեմ ենք ձեզ իսենց անենք, հլը մի եկեք, հլը մի ցուս տվեք, որ պտի գաք, այ ղախպի տղերք, այ անփաստարկ բոզի վաստակ անգրագիտության մարմնավորում Գագիկ Ծառուկյան, Վանեցյան, Քոչարյան, որ կայնը մեկ ասում եք մենք գան գերիներին կբերենք, բա պտի բերեք, որովհետև ձեր նման ղախպի տղերքն են մեր երեխեքին գերիջան տվե, դուք էլ պտի բերեք, դուք եք տվե, դուք լավ գիտեք ես ուր եք ուղարկե, դրա համար ասում եք եթե մեր տակ դադորը լինի, մեր ձեռը չակուչ լինի, մենք հետ կբերենք ձեր ունեցվածքը, բայց դուք մեր ունեցվածքին ավիրել եք, այդ գերինգած տղերքի ընտանիքներն էլ ոչ մի բանի պիտանի չեն, տղերքն էլ ընդեղ աստված գիտի ինչ վիճակում են, որովհետև ձեր հետ կողքի կանյող ղախպի տղերք էսօր 5000 դրամով թուրքի դրոշակը դնում են գետնին, վառում են քաղաքի կենտրոնում, ու ասում են ես Նիկոլի դրոշակնա, Նիկոլը թուրքա, ունդեղ մեր տղերքին գերության մեջ վառում են ու ավիրում ձեր ներսի ամփույթ ծախված հայի պատճառով, ձեր են տականք հայի տեսակի համար, հերիք է լավ բոլեղավ,
Հերիքելավ բոլեղավ, Ռոբերտա Սերժական կլան, մաքրվի մեր երկրից, թուրքի խառնուրդ, մաքրվի, դեկուզ Ռիտայի պես հանգչի լուսավոր երկրում ուրիշ, Fake Mary, մենա գնա ստեից, գնա, դոդի գագո, իս դու, կու տարիների կակացը կո ոսկե ձգնիկ ունի տազի մեջ, գխկակեր ու մարսի այդ թալանչի շում, այդ թուրքի խառնուրդ, մերդ արդեն վարքերա փագն, այս մեկ սուվա լինելու Հայաստանում, տո էշ, տո դոտ, չոշո, որ մի մարդ 27,000 դոլար ամենայն ժամ պատարա քաղլնի, ոնց կարա սովը լնի, ու ոնց կարա այդքան անգրագետ դլներով ունեցված կդրապարակելուց հետո դու խոսաս հայրենասիրությունից, դու թերքասիրությունից կարաս խոսաս, դու թուրք ես, թուրք բառից բուն իմաստով, այդ ոնց ես փյուրքում աշխատող ապրող լուսամուտ լվացողն ու թոշակառու ծեր պահողը կարմա 100 դոլար հատկացնի Հայաստանում զինվորին, բայց դու 27,000 դոլարանոց Պասուտից օգտվելուց, պատառաքաղ դանակից օգտվելուց, որ թամամ օգտվելու ձև չգիտես, այն մսուրքի մեջ մեծացած դոտ չոշո, հոշ, հոշ, որ ասել են իսկական դու ես, ոնց կարաս չմտածես, որ ստեղ սոված արնակամալնող զինվորներ կան, անբասալյակի կարիք ունեցող, ոնց ես կարամ հայրենասիրությունից խոսաս, դո բոզի վաստակ, ոնց ես կարամ հայրենասիրությունից խոսաս, մի ժամանոց սալյուտը պահես Իզմիլյան հիվանդանոցի ուղությամբ ու կրակես, որ մեջի հաշվանդամ քոռուտոպանը զինվորներս զանգեն ինձ ասեն, Ռուստամ ջան, գերիներին թողել են, գերիներին չեն թողել, դոդի գերության տղու գերության մեջ ընկած անտերն անգել դրախտ, գերիներին չեն թողել, դոդերի քոքնա բազմանում, այդ դրա սալյուտնա, Այդ երեխեքի արյան գնով սալյուտ խփեցիր, նա Էռա Զորյաբյանը Ներսի Գիսպիրյանի երկերի տակ պար եկավ, նա Սիրմա Տրուբեքի վրեն պարգա Տրուբեն էլ մեջտեղ մնա, այդտենց պար եկաք հրապարակներում, հայրենասեր եք դառել, Նիկոլի կնգա կոֆեն երևում ա, ձեր պորնո կլուբների հարսանիքները չի երևում, 80,000 դոլարանոց թամադեն չի երևում, 100 միլիոնանոց երջույները տարբեր երկրների չեն երևում, բացարձակ, բայց Աննայի կաֆեյում կոֆե խմել ներևում ա, երևում ա, որ Հայաստանը այդ մասովի, որովհետև որ Հայաստանը սովի չեթար դոդի գագոյի տղու հարսանիքի տորտ 80,000 դոլարանոց թամադեն չեր կտրի, 300,000 դոլարանոցը կկտրեր, տո հերիք էլավ բոլեղավ, այ անգրագետ էշեր, լավն ու վատը հրապարակելուց գոնե հավասարություն մտցրեք, կանգնացրեք մի հարթակի վրա, որ տենակ այդ հարթակի տախտակի չափ, խելք չկա, տախտակների հավաքածու եք, ավիրել եք երգիրը, տվել եք պատերազմի բերան, անմեղ սերումներին ծաղկա քաղեք արել, լցել եք եռաբլուրը, հիվանդանոցները արնակամ երեխած երեխեքը, ձեռու ոտները կորցրած երեխեքը, հիվանդանոցներում արնակամ են ընդնում, բայց դուք այդ ընթացքում պար էիք գալի, դոդի գագոյի տանը մարդասիրական աշխատանքներով զբաղվող Նաիրա Զորաբյան, մարդասիրական մենակ մի հատվածով ես զբաղվել, ֆակն, այս սրանով, ինչ ես ավել դու, որպես հայրենասեր մարդ, որպես քաղաքական գործիչ, որպես մարդու իրավունքների պաշտպան, պաշտպանել ես մենակ դոդի գագոյի ներքևի դոտ հատվածները, ջեբը տանող ձվարանները, որտեղից որ օգտվել ես, այդ թաքնված պորնիկ, թե հոգով, թե մարմնով, թե դեմքով, քեզ որ հենց մի տանեն, մերկ կամ էլ դեմքը տուպակով կարած, կանգնացնես սահմանի բերան, քոչոյի ու դոդի հետ, ձեր անմտածելակերպ արտահայտությունների պատճառով, թուրքերը կփախնեն հետ, ու դարերով եկած են մեր սահմանները հետ կտան, որովհետև դուք այդքան տգետ, այնքան անգրագետ լեքսիկոնի տերպուտանք եք, բառից բուն իմաստով, բառից բուն իմաստով, պատերազմական երկրում, արյան գետեր հոսող երկրում, 18 տարեկան կակաշներին ծաղկակաղ անող երկրում, պորնիկ Նաիրա Զորաբյանը պար էր գալի ռեստորանում, դոդի գագոն հայրենասեր սովի մասին մտածող, ժողովրդի մասին մտածող դրը ոչխարը մտածում էր, որ պատերազմական շրջանում երգիրա քանդվում, երգիրեր քանդվում, մի հատ 27,000 դոլարանոց սպասք ծախեր, 250,000 դոլարանոց կարատից մատանիներ ծախեիր, մտնեիր հիվանդանոցներ երեխեքին հավաքեր սեփական սամայլոտով
ճամփեր արտասամամ ու դեղից արդեն ամբողջ սփյուռքը կծառայեր այդ երեխեքի համար, ոնց որ հիմա է հերակա ծառայեմ, տաներ այդ գյուլի բերանից փախած երեխեքին, քո նման տականքի համար կյանքն ապահոված, քո լեշերի սերունդը բազմացնելու պրոցեսն ապահոված երեխեքին, տաներ պրոտեզավոր էիր, դեպետ գետից մի կոֆեի բաժակ ջուր կպակասեն նույնն էլ քո ունեցվածքից, քո տարիների թալանից, ինչ եք արել, ինչ եք արել ընդհանրապես, բացարձակապես ոչ մի բան, աբսոլյուտն ոչ մի բան, մեկդ մեկին անելով ունեցվածք եք դիզել, հիմա էլ դոդը իր դոտ խելքով պիտակավորելա, որ իր անձնական կնանոնց բանա հանելա կուսակցությունից, Նայրա Զորավյանի, ոնց որ պլավկետ հանես տգլոր մանգաս, Նայրա Զորավյանը քո տրուսիկն է, Գևոնն էլ քո բնական ձողն է, ոնց կարաս դու նրանից ազատվես, դու կարաս անպուպուլ չիշի գանես, նա քո պուպուլն է, բառից բուն իմաստով քեզ ասում եմ, այդ տգետ, այան գրագիտության մարմնավորում, երկիրը սովի տարած, սովի մասին էլ մտածող իբր ժողովրդին պաշտպանող ղեկավար ես, չոլի տավար ես, թե ղեկավար ես, դու դոդն ես, ու այդ մարդուն կուղարգես մեր տուն, այան ուղեղ հավապում, սովից խոսացող մարդը, միլիոնների ելած է հրապարակում, ու ասմա մենք այսպես դիպտումատումներով կգնանք դեպի սովը, այդ դադարգա գլուխ, դու քո դրած ժողովուրդ բոլոր դրածոները, բոլոր նախկին դրածոները ձայն են փախցնում Քոչոյի համար, ասում եմ երի ժողովրդի մասին խոսացող Տիգրան Արզականյան, Արագածոտն մարզ գյուղոշական, ոսկեվազ, ոսկեհատ, աշտարակ, կարփի ուշի, չգիտեմ գրողիցոց, բոլոր տեղերում աշխատացրած եւ տարուց ավել աշխատավարձ ու տամիսից ավել աշխատավարձ չստացած ժողովուրդ, կանգնած են այսօր, կոնե պլակատներ այդ մաքրա աշտարակի փողոցից, եթե մի մարդ իր ընտանիքը չի կարում կառավարի, ոնց երկիր կկառավարի, 15 հատ կնիգեք փոխում, որ փողոտին բերեք, որ կազինոները լցնեք, այան գրագիտության մարմնավորումն է, այ ունեցվածքի սովի մասին մտածող, բայց դարերի խորուրդ ունեցող ունեցվածք դզած հայվաններ, մեր հերոսների արյան գնով էլ թաթախել եք ձեր ունեցվածքի կնիքը, պեչատը, խփել եք, որ այս խոսքի ձերն այս անձեռնոցիկը, սրա համար դուք դավերնստ ունեք, որ ձերն է, ու այդ դավերնստը դուք ձեռք եք բերել, այդ թուղթը դուք ձեռք եք բերել մեր երեխեքի արյան գնով, իմացաք, ինձ էլ եկեք կերեք, չէ ինչքան զինվոր կա Պոստին Կանյած, նրա անտերը կերեք, պարզա, դա էմի սիկտիրելի, դոդի գագո պաշտպանող, դրրչոշո, դոդի գագո, դու անգրագիտության մարմնավորում ես, էշ, ոչխար, երկու բառ իրար կապել չգիտես, այ կովի ծնունդ, մերդ մի աշորա տանում օգնություն, 10 սալիքով ցուցեք տալի, 10 սալիքով, միլիոնների ելած ենք բաժանել, կովի ծնունդ, մի ամբող սփյուռ քանվեց փողուարգելով, դու գիտելիք ունես ու բանից ես խոսում, երկու բառ իրար կապել չգիտես, ես էլ կուպես անգրագետ եմ, անգրագետ բառից բուն իմաստով, այդ տգետ, բայց գոնե խոսալ գիտեմ, գոնե տակտ ունեմ, Փուշկերազ մալի պես երկու բառ խոսում ես ու պերեբո ես ընկնում, ոնց որ ունիտազի բաչոկ ես, մեկ դարդակ վախնես գորգորում, մեկ էլ շատ ջուրելած վախտը, որ չխեղտվես, այդ չեք, դուք իրան պաշտպանողները, բար չի երևում, որ ձեր շահի համար եք պաշտպանում, շահի համար, ազգը գյուլի բերան տվող ազգ եք դուք, շահի աթոռի ունեցվածքի համար մի ամբողջ սերուն ծաղկա քաղանող, թուրքի գյուլի բերան տվող, Քոչարյանի ձեռը տվող ազգ եք դուք, Պուտինի քթերով էլ ա գալու, դերև աստված կա, թքեմ ձեր երեսին, բառից բուն իմաստով, չեք գալու իշխանության, ձեր երազանքին սպանել, նայ մեծ տանձին էլ չի, եփել մեռնեմ կետամ դրախտ ախպերներից մոտ, ավել լավա դրախտում, քանստե երկրի երեսին դոդի հետ, դոդի լեշը իմ ախպերների արյան գնով ապրի, մի հատ էլ սերուն ցրտելու պրոցես կարգավորի, աննակամ եղած հիվանդանոցների վրա կես ժամ սալյուտ բրախի, դրա տեսակետ ապրել կնախնդրի հայրենասեր թասիբ ունեցող մարդն ու տղեն, թե կնախնդրի հողի տակ լինի, ես ինքս կնախնդրեի հողի տակ լինեի, իմացաք, թքեմ ձեր երեսին, բառից բուն իմաստով, դոտ պաշտպանող,
Kumar Tsarukyan'a որտեղ դու դնա բնական ծառի տակ լողացել ես, շռելա սաղիդ վրեն, բեսետկում իրատան շռելա Գևորիկի վրա, սաղ գիտեն էդի, սաղ, ծախված դրածոն է, դոդի գագոն, կոմբիկեր էր ծախն վախտին, հերնել հետը, այսօր կոմբիկո էր ուտելով, հասկացավ որտի բյուջեն ուտի, հետո էլ հասկացավ որ մի ամբողջ անմեղ սերուն պտի ուտի, գնացեք ու դոդ ընտրեք, դոդի կողքը կանգնող դոդ էր,